Ողջույն բարեկամներ, ես Վահանն եմ եւ այսօր ձեզ կտեղեկացնեմ ինչու գնել Շակման բրենդի մեքենաները հենց Միգ Մոթոր ընկերությունից, ներկայացնելով մի շարք առավելություններ։ Միգ Մոթորը հանդիսանում է Շակման ընկերության միակ եւ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում եւ ներկրում մեքենաներ բացառապես ողջարանից։ Մի խոսքով դուք ստանում եք բացառապես օրիգինալ վերնադար, այլ ոչ Ուզբեկստանում կամ Ղազախստանում հավաքված էժան կրկնօրինակ։ Ունից գնված յուրաքանչյուր մեքենայի համար տրվում է 1 տարվա երաշխիք, ռեալ, այլ ոչ թե բարերով։ Իսկ ինչ է նշանակում երաշխիք, քանի որ ցանկը շատ մեծ է, կփորձեմ լինել հաճույք։ Մեքենաների վրա գտնվող դետալների շուրջ 90% համար տրվում է 1 տարվա երաշխիք։ Ցանկացած դետալ ոչ ժամանակին ճանաչելու դեպքում փոխարինվում է նոր եւ օրիգինալ պատրաստամասերով։ Եվ վերջապես ամենակարևորի մասին։ Միգ Մոթորն ունի ամենամեծ սպասարկման կենտրոններից մեկը։ Այստեղ սպասարկվում են օրական շուրջ 20 բեռնատարներ։ Ունենք սպասարկման մեծ կենտրոն Բալահովիտում, Քաջարան քաղաքում, ինչպես նաև կունենանք եւս մեկ սպասարկման կենտրոն շուտով նաև Էրեբունի համայնքում։ Մեր սպասարկման կենտրոններում աշխատում են 60-ից ավելի պրոֆեսիոնալ մասնագետներ, ովքեր տեղում կվերացնեն ցանկացած անսարքություն։ Աշխատում ենք 24 ժամ եւ Հայաստանի ցանկացած քաղաքում կարող ենք վերացնել ձեր մեքենայի անսարքությունը։ Միգ Մոթորն ունի Շակման բեռնատարների համար նախատեսված յուրաքանչյուր մոդելի համար շուրջ 90%-ից ավելի օրիգինալ պահեստամասեր, այսինքն մոտավորապես 50,000 անունապրանք։ Միգ Մոթորը հանդիսանում է ճապոնական Տոտաչի ավտոյուղերի միակ եւ պաշտոնական ներկայացուցիչը։ Ավելին, Տոտաչի ընկերության մտավոր սեփականատերն է, ինչը նշանակում է, որ ոչ ոք չի կարող այն ներմուծել Հայաստան, բացի մեզնից։ Դա նշանակում է, որ դուք կունենաք օրիգինալ յուղեր եւ քսայուղեր ներմուծված անմիջապես գործարանից։ Միգ Մոթորը հանդիսանում է չինական Triangle անվադողեր արտադրող ընկերության միակ եւ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Մենք ներմուծում ենք անվադողերն անմիջապես գործարանից, ինչը հնարավորություն է տալիս մեր գնորդներին առաջարկել ամենավորակյալ եւ ամենաեժան անվադողերը։ Ասեմ ավելին, Միգ Մոթորը հանդիսանում է Createc ավտոպահեստամասեր արտադրող ընկերության միակ եւ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ինչպես նաեւ Վիչայ ընկերության ներկայացուցիչը։ Հենց այս ամենն է, որ մեզ հնարավորություն է տալիս տեղում ունենալ օրիգինալ եւ ամենամատչելի պահեստամասերը։ Միգ Մոթոր ընկերության առավելությունները շատ-շատ են եւ դրանք թվարկելն անհնար է։ Այցելեք Միգ Մոթոր գնելու համար օրիգինալ պահեստամասեր եւ մեքենա մեխանիզմներ։